Երիտասարդ դերասանուհի Իլոնա Մկրտչյանը վերջերս նկարահանվել է Սիրո հասակ հումորային նախագծում։ Instagram-ի էջում վերջինս հրապարակում է արել, որտեղ պատմել է վթարի ենթարկվելու մասին։ Բարի օր բոլորին, ակտիվ չեմ արդեն քանի օր է, պատճառը վթարն է, որի դուժողը դարձա։ Հիմա լավ եմ, ամեն բան կարգին է, վնասվածքներն էլ ժամանակի հետ կանցնեն։ Կարևորը ողջ եմ։ Լավ եղեք մինչև վերադառնամ։ Աստված պահապան, գրել է դերասանուհին։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։